Պարոն նախագահ, անընդհատ հարցումներ ենք նաև փողոցում անում քաղաքացիների շրջանակներում, այս արմավին և քաղաքացիների տեսակետներ շատ է համընկնում, մենք բոլորս արժանապատվության նվաստացում ենք ապրում, ամեն անգամ, երբ որ հնչում են ծաղրական տեսակետ Հայաստանի մասին, մեղադրանքներ, անգամ արդեն կոչ է անում Ադրբեջանի նախագահ սահմանադրություն փոխել եւ այլ եւ այլն, որ կարողանան ոտ բարձել, այստեղից պատասխան չկա։ Ինչու Հայաստանից պաշտոնական մակարդակով ձեզ որևէ պատասխան չի հնչում, ինչ պետք է անել։ Պատճառը որը կարող է լինել։ Հիմա ոնց որ խոսում են հնարավոր հանդիպման մասին, եւ Հայաստանի ղեկավարը պետք է նստի եւ բանակցի մի մարդու հետ, որը իրեն անվանել է հարբեցող ծաղրացու, եթե չեմ սխալվում։ Դուք ոնց եք պատկերացնում այդ հանդիպման բովանդակային մասը, ինչպեսին է պետք է լինի։ Չեմ պատասխանում, որովհետև կոմպլեքսավորված են, որովհետև պարտվել են, որովհետև հնարավոր է, որ դրա հետևում կա ևս այլ բաներ, որոնց մասին այսօր մենք չգիտենք։ Եվ միակ տարբերակը այս իրավիճակից դուրս գալը սրանց հեռանալն է։ Ես ուղղակի ուրիշ տարբերակ չեմ տեսնում։ Ամեն մի հանդիպումը լինելու է լարացուցիչ նվաստացում Հայաստանի Հանրապետության համար և մեր ժողովրդի համար։ Այսքան։